Ելու։ Ո՞րն է պատճառը բանցում դատարանի ինձային չտալ։ Շատ հակիրճ առհասարակ ներկայացնելու մտքերն արտահայտելու վերաբերյալ հիմնականում ես եմ ստեղ հանդես եկել խնդրանքները ուղղված դատարանին և բնականաբար ես էլ կաշխատեմ այդ սահմաններին մնալ։ Շատ հետաքրքիր իրավական խնդիր է, իհարկե բոլորը ունեն իրավունք, ոչ մեկ չի կարող պարոն Ալեքսանյան թելադրել, թե երբ գնա Արցախ և որևէ մեկին էստեղ։ Նկատի ունեմ ոչ դատարանը, ոչ որևէ մասնակից, բայց շահը և այդ շահը սպասարկելու պատրաստակամությունն է յուրաքանչյուրին և բոլորին։ Այս շահը տարբեր է լինում, ինչպես տնտեսական, ֆինանսական, գույքային, այնպես էլ գաղափարական, ընկալական։ Հիմա մեխանիզմները հետևյալն են. Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը սահմանում է, որ յուրաքանչյուր ոք ունի որակյալ իրավաբանական ծառայություններ ստանալու իրավունք։ Այդ իրավունքը երաշխավորելու նպատակով Հայաստանի Հանրապետությունը ձևավորել է մի կառույց, կամ եթե կուզեք կազմակերպություն, կամ ավելի շատ կազմակերպություն, որը այս պահի դրությամբ կոչվում է փաստաբանների պալատ։ Այս փաստաբանների պալատի իմաստը այն է, որ երաշխավորի համապատասխան ընթացակարգերով այն որակի մասնագետներին, որոնք երկու մակարդակում կապահովեն այդ իրավունքների պաշտպանությունը։ Եվ այս շրջանակներում կա հանրային պաշտպանի գրասենյակ նաև։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը երաշխավորող իրավունքը ապահովելու նպատակով դատարանը ունի մեկ պարտականություն՝ տրամադրելու նման հնարավորություն որակյալ պաշտպանության, ինչպես նաև այդ շրջանակներում կողմը ունի իրավունք ընտրելու, իր ընտրությամբ պաշտպանվելու իր ընտրած մասնագետի, իրավաբանի, փաստաբանի միջոցով։ Մենք ունենք իրավիճակ, երբ պարոն Գևորգյանը երկու պաշտպան էր ընտրել իր ցանկությամբ, իր ընտրությամբ, առանց որևէ մեկի միջամտության։ Բայց երկու պաշտպաններն ունեն իրենց իրավունքները և պարտականությունները այդ փոխհարաբերություններում, որոնց դեմ մենք այս պահին չենք կարող առնել, և միակ հնարավորությունն է Հայաստանի Հանրապետության կողմից, իդեմս այսօր ձեզ այս գործով նախագահող դատավորի, տրամադրել այդպիսի իրավիճակների կանխման նպատակով, այսինքն ոչ թե իրավիճակների, այլ այդպիսի իրավունքների իրացման հետևանքով դատական գործընթացը, արդարադատության արդյունավետությունը վնասելու կանխարգելիչ որպես միջամտություն, ապահովել պարոն Գևորգյանի պաշտպանությունը հանրային պաշտպանի միջոցով։ Երբ այդպիսի իրավունքը դատարանը կապահովի, որը անկախ նրանից պարոն Գևորգյանի պաշտպանների իրավունքների ազատ իրականացման ցանկացած դրսևորումից կերաշխավորի նրա այդ դատական քննության շրջանակներում իրավունքների պաշտպանությունը, մենք կարող ենք հանգիստ լինել և արդեն պարոն Ալեքսանյանի և մյուսների իրենց իրավունքների իրացման ազատությունը արդեն իրենց հայեցողության շրջանակներում կտնօրինվի իշախ կամ ի վնաս իրենց վստահորդի, բայց դատական գործընթացը արդարադատության արդյունավետությունը, դրա արդյունքում վնաս չի կրի։ Ես գիտեմ, որ այս թեզի կապակցությամբ շատ առարկություններ կլինեն, ես ինքս ժամանակին սրա նկատմամբ կապակցությամբ ունեցել եմ որոշակի առարկություններ, բայց այս կարծես հենց այն գործն է, որտեղ պետք է քննվի այս հարցը այս դատարանի կողմից և միգուցե նաև հետագայում այդ դատարանների կողմից, այդ թվում նաև զարգացումները հետոսույս կրան։ Հետաբեր ես միջնորդում եմ, որպիսի դատարանը այս գործով անբաստանյալների սահմանադրությամբ սահմանված և օրենսդրությամբ երաշխավորված իրավունքներն ապահովելու նպատակով ապահովի հանրային պաշտպանի ներգրավումը, հանրային պաշտպանների ներգրավումը, որոնք կիրականացնեն իրենց գործառույթների շրջանակներում անբաստանյալների, շահերի և իրավունքների պաշտպանությունը, սահմանությամբ սահմանված որակյալ
իրավաբանական օգնություն կցուցաբերեն նրանց։ Այսինքն առաջարկում ենք որ Պարոն Ալեքսանյանը Արցախի ընտրացում ներգրավել հանրային պաշտպան։ Ոչ, ես առաջարկում եմ բոլոր անբաստանյալների իրավունքները անընդհատ եւ անդադար իրականացումը, պաշտպանությունը ապահովելու նպատակով երաշխավորել բոլորին այդ իրավունքով, տրամադրել հանրային պաշտպան, բոլոր անբաստանյալների մասին է խոսքը, որպիսի այս տարողունակ ծավալուն և շատ բարդ ու բազմաթիվ մասնակիցներով հագեցած դատական գործով հնարավոր լինի ապահովել արդարադատության արդյունավետություն և գործի ժամանակին քննություն։ Ժամանակակիրությունը և այն փորձը, որ մենք ունենք, որ օրինակ մարդն ի վիճակի է ապահովել մեկ պաշտպան, իր ֆինանսական կարողությունները ներում է դրա համար, օրինակի համար, բայց այդ պաշտպանը ինչ-որ պահի, ինչ-որ պարագաներում ունենում է կամ արդարացված, կամ հարգելի, կամ ոչ հարգելի պատճառներով անհնարինություն դատական քննությանը մասնակցել։ Այդ ժամանակահատվածում ներգրավված հանրային պաշտպանը, ապահովելով սահմանադրությամբ սահմանված իրավունքները, կլրացնի բացակայող պաշտպանին և կապահովի դատական գործընթացի անընդհատությունը։